Արդեն երրորդ օրն է, ինչ պաշտոնապես մեկնարկել է նախընտրական քարոզարշավը, սակայն կան քաղաքական ուժեր, որոնք առայժմ լուռ են։ Էպիկենտրոնը կապ հաստատեց մի քանի կուսակցությունների ներկայացուցիչների հետ պարզելու, արդյոք պատրաստվում են բակային և մարզային հանդիպումների, ինչպես են քաղաքացիներին ներկայացնելու սեփական ծրագրերն ու մոտեցումները։ Հայաստանի եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանը հայտնեց, պատրաստվում են 3 համերգ հանրահավաք իրականացնել Երևանում, Գյումրիում և Վանաձորում։ Օրերը դեռևս հստակեցված չեն։ Ավելի շատ համացանցով ենք աշխատում։ Երբեմն փոքր խմբերով գնում ենք շրջաններ, բայց դրանք հիմնականում մեր աճակիցների հետ, այլ ոչ թե զանգվածային բաներ են։ Մենք կետային ենք աշխատում։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանի ղեկավարած ազատական կուսակցությունը ևս աչքի չի ընկնում ակտիվությամբ։ Կուսակցության մամուլի պատասխանատու Աննա Ալեքսանյանը փոխանցեց. Գյումրիում հունիսի 13-ին տեքստիլ ակումբում մեծ հանդիպում են նախատեսում քաղաքացիների հետ, թե ինչ են պատրաստվում անել մինչ այդ, Ալեքսանյանն ասաց, դեռ հստակ չէ։ Միասնական հայրենիք կուսակցության առաջնորդ Մհեր Տերտերյանը ևս հայտնեց, պատրաստվում են ակտիվ քարոզարշավի։ Ունենք որոշ մարզային այցեր, որոշ հանդիպումներ, տարբեր հարցազրույցներ, ասուլիսներ։ Ակտիվ քարոզարշավի է պատրաստվում նաև ազգային օրակարգ կուսակցությունը։ Այս մասին հայտնեց կուսակցության խորհրդի քարտուղար Արտակ Գասպարյանը, թե երբ և ինչ են անելու, հստակ չէ։ Համահայկական ազգային պետականություն կուսակցության ներկայացուցիչ փաստաբան Լևոն Բաղդասարյանն էլ հայտնեց, ակտիվ քարոզարշավ իրականացնելու ցանկություն ունեն, մնացածը կհստակեցնեն առաջիկայում։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։